Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Կարմայական եկած ինձ հասանելի դասներ, ամոթատղեր, մի քրֆեք նրանց, ով ձեզ հետ չի։ Սոս Ջանիպեկյանի հետ նոր միջադեպ է տեղի ունեցել։ Սոս Ջանիպեկյանը իր Facebook-յան էջում նոր գրառում է կատարել, անդրադառնալով Հայաստանում վերջին օրերին տեղի ունեցող իրադարձություններին, ինչպես նաև կիսվել է իր հետ տեղի ունեցած նոր միջադեպի մանրամասներով։ Էйֆորիայից առաջացած ամենաթողության զգացումի հետևանքն է։ Նման սխալ դրվագներ եղել են գործընկերներից հանդեպ 2018-ի հեղափոխության օրերին։ Երևի կամայական եկած ինձ հասանելիք դասներ, կյանքի դասերը երբեք չեն ուշանում, գրել է դերասանը։ Նրա պատմելով կրկին հանդիպել է ցուցարարների, որոնք մեքենայի միջից հայհոյել են նրան, բայց երեք կրկին հանդիպեցի ցուցարարներին, Սարտի Լաո երգը լսելով մեքենայով անցնելիս, ովքեր հանդիպելով ինձ և 3.5 տարեկան աղջկա սպատուհանը իջեցրեցին, կորացին թուրք և ամենագռեհիկ սեռական բնույթի քֆուրը տալով արագ լսարանով գնացին, պատմել է Ջանիպեկյանը։ Ասածս ինչ է, իսկականից ամոթատղերք, մի արեք, մի քրֆեք, ով ձեզ հետ չի։ Եզրափակելով իր խոսքը դերասանը գրել է, ու մի հարց, ոնց է էլի լինում, որ հետևից ցուցարարները գոռում են թուր։ Գալիս եմ տուն, Facebook-ը զբացում եմ, 100-ից ավել նամակ ունեմ ստացած մոտավոր էսբովանդակությամբ։ Սոս Ջան, արի մեզ միացիր, մեր կողքին կանգնիր հանուն հայրենիքի։ Ձեր կողքին կարող ա մեկը գա կանգնի, ում դուք թուրք եք համարում։ Վստահ եմ ցուցարարներից ոմանք կկարդան և կփորձեն վերացնել այդ արատը։ Շնորհակալություն, սեր և խաղաղություն ձեր հոգուն։